Parece que es Daniel, que es ahí sobre que pan me mingradarán y más. Say Eric Fishapne, Anderseni Ekatnerne. Սա աշխարհի 7 հրաշալիքն է։ Դանիելի, սկսես հիմա որ գիրքն ես դու կարդում ինքնուրույն։ Ես կարդում եմ 3 վիշապը։ Ո՞վ է գրել։ Գրել է Նունե Սարգսյանը։ Շատ ժամանակ առաջ կայ այն երեք եղբայր վիշապներ կա։ Նրանք ապրում էին խորը լճի տակում։ Այդ եղբայրը ուներ կապույտ մաշկ, որի վրա կային դեղին պուտեր։ Նա կարողանում էր այնքան բարձր մռնչալ, որ լճի մակերեսին հսկա ալիքներ էին առաջանում։ Երբ վերջացնեմ այս գիրքը կարդալ, մի նոր տեսանյութ կպատրաստեմ անպայման։